Բարի լույս, եթերում է Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Բարեկամներ, մեր այսօրվա հաղորդման հերոսը շրջադարձորեն փոխեց իր կյանքը անօգնական թռչունին օգնության հասնելուց հետո։ Նա նյույորքցիներին կոչ է անում իրենց զբաղված առօրյայում ժամանակ գտնել, վերնայել ու նկատել Նյույորքի երկնաքերերից վեր գտնվող երկինքը։ Բժիշկները վիրահատական օգնություն են ցուցաբերում բազմակի կոտրվածքներ ստացած այս բազային։ Թմրաբեր ցավազր կողմեր արկում նախքան վերկերի բուժման մեկնարկը։ New Yorkers don't look up enough into the sky. New Yorkers-ները հաճախ չէ որ նայում են երկնքին։ Եթե վերև նայեք, հնարավորություն կունենաք տեսնելու, թե ինչպես են ահռելի բանուկ փողոցների վերևում վայրի թռչուններ ճախրում։ Միայն ձեր ոտքի տակ մի նայեք, երբեմն վեր նայեք ու կտեսնեք մի հրաշալի աշխարհ։ Աշխարհ, ուր թռչուններ են ապրում։ See who's above you. There's a whole another world living above us that we don't. It should be considered another environment, the sky. Սառիթայի Նյու Յորքյան բնակարանի պատուհանի տակ բնակվող բուն է։ Ամեն ինչ սկսվեց 16 տարի առաջ, երբ մի քանի հեռուստաընկերությունների հաջողակ մենեջեր Ռիտա Մակմախենը արագընթաց ճանապարհին մի վիրավոր բադ նկատեց։ Դա հսկայական արագընթաց ճանապարհ էր։ Ճանապարհին վիրավոր թռչուն էր ընկած, մեքենաները սլանում էին դեպի նա։ Ես կանգնեցրի մեքենաս, վիրավոր թռչունին օգնելու նպատակով։ 3 օր անդադար հեռախոսազանգերի արդյունքում Ռիտան պարզեց, որ Նյու Յորքի հիվանդանոցները վարի թռչուններին բուժօգնություն չեն տրամադրում։ Մինչ նրան հաջողվեց վիրավոր բադին փաստաթղթերով որպես ընտանի թռչուն ձևակերպել, արդեն ուշ էր։ Գիտակցելով, որ մարդկային անտարբերությունը սահմաններ չունի, Ռիտան որոշեց Նյու Յորքյան իր բնակարանը վերածել վիրահատարանի։ Թեև տան խոհանոցն ու բնակարանը մի քանի տարի փոքր կենդանաբանական այգի էր հիշեցնում։ Այս սենյակում 60 թռչուն կար, պատկերացնում եք 60 թռչուն։ Դրանք նստած էին վանդակներում, մեկը մեկի վրա։ Վանդակները բոլորը պատերի տակ էին շարված։ Թռչունների դեպի վեր շարքերն առաստաղին էին հասնում։ Հետո բուժաշխատողներ սկսեցին գալ տուն, որպիսի հենց բնակարանում բուժում իրականացնեն։ Ռիտայի ամուսինը տան մի անկյունում շարունակում էր գիրք գրել և հետևել, թե ինչպես է իր կնոջ կյանքը իմաստավորվել։ Մի պահ իրավիճակը ամբողջությամբ վերահսկողությունից դուրս եկավ։ Կատակում եմ իհարկե, մեր տանը թռչուններով բազմաթիվ վանդակներ կային, բայց բուժ կենտրոնի բացվելուց հետո բոլոր վանդակները տեղափոխեցին այնտեղ։ Տարօրինակ է, սկզբում մենք մեզ մի տեսակ միայնակ էինք զգում, բայց կարևորը դրական արդյունքն է։ Ռիտան շուտով թողեց իր հերոսատեսային կարիերան։ Վայրի թռչունների առաջին բուժ կենտրոնը, որը բացվեց նվիրատվությունների շնորհիվ, սկսեց մեծ եկամուտներ ստանալ։ Հիմա արդեն կենտրոնը տարեկան 7000 վնասված թռչունների օգնություն է տրամադրում։ Թունավորված, ինչ որ կերպ վնասված, ավտոմեքենայի տակ ընկած կամ երկնաքերերին բախված թռչունների։ Հարյուրավոր կամավորներ և բժիշկներ գիտեն Ռիտայի գլխավոր պայմանը։ Ես իհարկե ցանկանում էի նման կենտրոն բացել, բայց երբեք չէի կարող պատկերացնել, որ այն այսքան կընդլայնվի։ Այս մի ընկերը փոքրիկ գող է, ամեն ինչ թռցնում է, հատուկ սեր ունի մատանիների նկատմամբ։ Թռչունը բուժօգնություն ստանալուց հետո պետք է վերադառնա վայրի բնություն, թեև մի անգամ ինքը Ռիտան խախտել է այդ նախապայմանը տուն տանելով Բենի։ Բենը վիրավոր ժամանակ այնքան էր ընտելացել մարդկանց, որ չէր ցանկանում բաժանվել նրանցից և վերադառնալ զբոսայգի։ Նա արդեն չէր կարող կողմնորոշվել, նա վաղուց արդեն թռչուն չէր։ Դժվար իրավիճակի մեջ է հայտնվել, կորցրել է աջ աչքը, մոլորվել ու հետո թարել ինչ-որ մեկի ուսին ու գնացել նրա հետ, նա չէր ցանկանում հեռանալ մարդուց։ Ժամանակ խնայելու նպատակով Ռիտան հիմնականում սև հագուստ է կրում։ Արթնանում է վաղ առավոտյան ժամը 4-ին ստուգում դեղերի ցանկն ու աշխատում ամեն օր առանց հանգստյան օրերի։ Սպորտի շնորհիվ իր իսկ բնորոշմամբ պահպանում է իր կանացիությունն ու առողջությունը։ Գիտեք, ես երազներ եմ տեսնում, որոնցում թռչում եմ, բայց չգիտես ինչու այդ ընթացքում հեծանիվի վրա եմ։ Թռչունները հաճախ բուժ կենտրոնում են հայտնվում չափազանց ծանր և անհույս վիճակում։ Ռիտային ճանաչելու համար բավական է մեկ անգամ տեսնել, թե ինչպես է նա հրաժեշտ տալիս չափակինված թռչուններին։ Ես մահացող թռչունի առաջ ցորենով լի կերաման եմ դնում ու ջուր։
Հետո ցավազրկող տալիս։ Ես ուզում եմ, որ կյանքից հեռանալիս նրանց վերջին միտքը լինի այն, որ կյանքը հրաշալի է։ Այնուամենայնիվ Ֆրիդայի առօրյան հագեցած է վերկյանքով լի հուսադրող վայրկյաններով, հանուն որին նա շարունակում է իր բարի գործը հավատարիմ մնալով իր նոր կոչմանը։ Հաղթական մի զգացողություն կա, երբ բուժված թռչունը թռչում է, իսկ դու հետևում ես նրա թռիչքին ու անսովոր մի գոհունակություն զգում։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, եթերում էր Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։